Պատգամավորներ են քվեարկելու Նիկոլ Փաշինյանի օկտին, որովհետև նման ինֆորմացիա կա, թե երկուսակ խմբակցությունը պետք է միաձայն որոշի ու միաձայն քվեարկություն անի։ Ձեր ինֆորմացիան ստույգ չէ, մենք որոշումը կայացրել ենք միասնական, այսօր Նիկոլ Փաշինյանից խնդրեց ու շխմելու, մենք խմել ենք և ես բառացիորեն փոխանցել եմ իրեն։ Եթե ազգային ժողովի 3 քաղաքական ուժերը կունենան միասնական թեկնածու, այսինքն ոչ միասնական, այսինքն մեկ թեկնածու, հանձին Նիկոլ Փաշինյանի, չէ, անուն չնիշ, կգնան մեկ թեկնածու, մենք որևէ խոշնդոտ չենք հանդիսանա թեկնածուին, որը կանվանեն ժողովրդի թեկնածու, մենք խոշնդոտ չենք, այսինքն քվորու կապահով եք, և նաև, այո, և նաև մենք կոչ ենք արել և առաջարկել ենք, որպեսզի ժողովրդի հանգիստը չխանգարվի, դադարեցնել այս ճանապարհների փակումները, միտինգները, որպեսզի մենք կանոնակարգված գնանք ամսի 1-ին ընտրություններ։ Դա եղել մեր պայմանավորվածությունը, ինձ թվում է, որ մեր ժամվա ընթացքում ինձ կապվում է։ Անձամբ դուք կքվեարկեք նման դեպքում Նիկոլ Փաշինյանի օգտին։ Ես խնդրում եմ, քանի որ մենք ֆրակցիայով չենք հավաքվել, մենք ասում ենք, չենք խոշնդոտի, բայց կլինի դա որոշում ֆրակցիայի մեր որոշում։ Այսինքն վարչապետ կընտրվի, պարոն Բաղդասարյան, եթե լինի այդ երասած 3 քաղաքական ուժերի թեկնածու, կընտրվի վարչապետ, այսինքն խոչընդոտի, որովհետև մեր երկիրն է, որպեսզի մեր երկիրն է։ Պարոն Բաղդասարյան, այսինքն իշխանապահություն է լինում ամբողջովին երկրում այդպիսով։ Եթե համագործակցությունից է կախված, թե ինչ համագործակցություն կլինի, մենք նորից ենք կրկնում, եթե քաղաքական ուժերը, 3 քաղաքական ուժերը, իրենք մեկ թեկնածուով կգնան ընտրությունների, հանրապետական խմբակցությունը միասնական ինքը որոշում կկայացնի, թե ինչ կոնտեքստով, ինչ մոտեցմամբ ինքը չխոչընդոտի։ Ասացին, որ արտահերթ ընտրությունների հետ կապված, երբ որ արդեն առաջարկությունները կլինեն և արդեն մենք կիմանանք թեկնածուին, կազմակերպենք արդեն ֆրակցիայում հանդիպում։ Պարոն, միասնական թեկնածու ասելը ոչ թե միասնականի մասին չի խոսքը, մեկ թեկնածուի մասին է խոսքը, և այսինքն այն հայտարարությունները, որոնք արել են Բարգավաճ Հայաստանը, որ արել է դաշտակցությունը, այդ հայտարարությունների հիման վրա, եթե կլինի մեկ թեկնածու, մենք չենք խոշնդոտի այդ։ Պարոն Բաղդասարյան, Գևորգ Կոստանյանը 3 չէ, մյուս օրը պնդում է, հայտարարում է, որ բացառվում է ՀՀԿ-ն քվեարկի Նիկոլ Փաշինյանի օգտին։ Ես դուք խնդրում եմ անհատական կարծիքները ձևավորել որպես անձնական և անհատական կարծիքներ, ես երեկ եմ հայտարարություն արել, ամենայն դեպս իմ խմբակցությունը և մենք բոլորս պայմանավորվածություն ունենք անխտիր բոլորը, որ մեր որոշումը պետք է լինի միասնական։